Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ճերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Շարունակում ենք։ Վաղը Ստամբուլում կայանալու է 3 գումարած 3 ձևաչափով արտգործնախարարների հանդիպումը, որին մասնակցելու պատրաստակամության մասին հայտարարել է նաև Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Դա կլինի այդ ձևաչափի 3-րդ հանդիպումը, իսկ արտգործնախարարների մակարդակով 2-րդը։ Արտգործնախարարներն առաջին անգամ հավաքվել էին Իրանում 2024-ի սկզբին։ Հավաքին դարձյալ ներկա չէր Վրաստանը։ Օրեր առաջ խորհրդանում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այդ ձևաչափին մասնակցությունը բխում է Հայաստանի շահից ու Երևանը կայացրել է ճիշտ որոշում։ Ես կհիշեմ, թե երբ որ 3 գումարած 3 ձևաչափով մեր մասնակցության հարցներ որոշվում եւ մենք որոշեցինք, որ պետք է մասնակցենք, այդ որոշումը լրջորեն քննադատվեց, բայց ես կարող եմ հիմա արդեն վստահաբար ասել, որ դա շատ ճիշտ որոշում էր, մասնակցել 3+3 հարթակում քննարկումներին, եւ դա մեր արտաքին քաղաքականության տարածաշրջանային հարթությունն է ընդգծում։ Խոշոր հաշվով, եթե Երևանը հայտարարում է, որ իր արտաքին քաղաքականությունը կառուցում է ռեգիոնալ հղումով, այսինքն ելնելով ռեգիոնից, ապա տարօրինակ կլիներ իհարկե 3+3 ձևաչափը մերժելը։ Հատկապես, որ այդ ձևաչափի հանդեպ Հայաստանի մերժողական վերաբերմունքը որևէ կերպ չէր նվազեցնելու դրա մյուս մասնակիցների կոմունիկացիան, փոխարենը նվազելու էր այդ կոմունիկացիայի բխող ռիսկերը կառավարելու եւ հակազդելու Երևանի հնարավորությունները։ Ըստ այդմ հարցը մասնակցել չմասնակցելը չէ, այլ այն, թե ինչ օրակարգով է օրինակ անցկացվելու նախարարների հանդիպումը Ստամբուլում, ինչ հարցեր են լինելու սեղանին, որոնք են լինելու Երևանի առաջնահերթությունները։ Եթե ձևաչափը նպաստում է Կովկասում իրավիճակի կառավարելիությանն ու բարձրացնում կայունության աստիճանը, ապա դա իհարկե օգտակար է։ Մյուս կողմից 3+3 ձևաչափը մի շրջանակ է, որտեղ կայունության հարցերը կարող են լուծվել նաև Հայաստանի շահերի հաշվին, եթե ոչ Սյունիքում, քանի որ Իրանն այստեղ կարող է լինել արգելակ, ապա այլ ուղություններով, հաշվի առնելով նաև այն ավելի մեծ կարևորությունը, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ներկայումս ունեն Ուկրաինայում պատերազմող եւ արևմտյան պատժամիջոցների տակ հայտնված Ռուսաստանի համար։ Երկակի այդ իրավիճակում Հայաստանի համար թերևս առանցքային խնդիրը ոչ թե 3+3-ին ընդդիմանալը կամ արգելակելն է, այլ այդ առումով էլ ավելի սրելով իր հաշվին լուծումներ գտնելու մղումները խոշոր դերակատարների շրջանում, ինչին բնականաբար ոչ միայն Ադրբեջանը դեմ չի լինի, այլև Վրաստանը, այլ 3+3-ի շուրջ աշխատանքային զուգահեռ այլ մեխանիզմներն աշխույժ պահելը եւ ոչ միայն եվրոպական կամ եվրատլանտյան թևում եղած մեխանիզմներն ու հնարավորությունները, այլև ուրիշ ուղություններին, օրինակ արաբական, որի օրինակներից կարող են լինել Եգիպտոսի եւ Կատարի հետ սերտ համագործակցության հնարավորությունները դիտարկելը։ Ընդ որում, խնդիրը այստեղ ամենևին չի կարող դիտվել ռեգիոնալ խոշոր խաղացողներին հակադրվող ռեսուրսի ձևավորման տրամաբանության մեջ։ Դա կլինի ոչ միայն ինքնախապեյություն, այլ նաև վտանգավոր մոլորություն մի քանի պատճառով։ Առավելապես այն, որ այդ զուգահեռ խաղացողների համար ռեգիոնալ մյուս դերակատարները մեղմ ասած պակաս կարևոր չեն, քան Հայաստանը։ Երևանի համար պարզապես պետք է առանցքային լինի այնպիսի բազմաշերտ միջավայրի նպաստելը, որը միտված կլինի տարբեր շարավղով ռեգիոնալ քննարկումների միջավայրում ապահովել հայկական շահերի առավելագույն պաշտպանվածություն, այդ թվում որևէ պայմանավորվածության մանրադրամի վերածվելու ռիսկերից։ Եվ այս առումով, նկատի ունենալով այն, որ վերջին ռեգիոնալ դերակատարների հայտարարությունների մի զգալի մասը վերաբերում է հաղորդողիների թեմային, հնարավոր է եզրակացնել, որ Ստամբուլյան հանդիպմանը դրա հանդեպ կլինի մեծ ուշադրություն, եթե չասենք, որ դա կարող է լինել հիմնական քննարկումների առարկան։
Առաջին լրատվականի հետ զրույցում 3 գումարած 3 ձևաչափով սպասվող հանդիպմանն անդրադարձել է Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը։ Նախ ասեմ, որ 3+3 ֆորմատից որևէ լավ բան չեմ սպասում, ու միշտ եմ հայտարարել այդ առումով, որ այդ ֆորմատում մշտապես փորձելու եմ ոտնահարել մեր շահերը, եւ ես ժամանակին ասել եմ, որ միայն Իրանի պարագայում, երբ որ Իրանի տարածքում էր Թեհրանում էր այդ հանդիպումը, այդ ժամանակ չարժեր մերժել, մնացած բոլոր դեպքերում արժի նաև այդ ֆորմատին չմասնակցել։ Առավել ևս, որ հիմա նաև Վրաստանը նորից չի մասնակցում, ու քանի որ Վրաստանը չի մասնակցում, կարող ենք նաև մենք չմասնակցել։ Բայց կա խնդիր իմ կարծիքով, եւ այդ խնդիրը էլի գալիս է Իրանի հետ կապված, որովհետև մինչև այս հանդիպումը Ռուսաստանի փոխարտ գործնախարարը հանդիպել է թե Իրանի արտ գործնախարարին, այցելել է թե Ստամբուլ, եւ ամենայն հավանականությամբ Ռուսաստանը փորձում է նորից Միջանցկի գաղափարը առաջ տանել, ուզում է այս երկրների համաձայնությունը ունենալ այդ տարածաշրջանային 3+3-ում Միջանցք ստանալ։ Ես պարագայում ես միանշանակ համոզված եմ, որ Իրանը դեմ է լինելու դրան, որտեվ իրենք հայտարարել են, թե նախկին իշխանությունները, թե այս իշխանությունը, որ դա իրենց համար կարմիր գիծ է, իրենք չեն համաձայնելու սահմանների որևէ փոփոխության կամ արտատարածքային որևէ ճանապարհի։ Դա կենսականորեն անթույլատրելի է Իրանի համար, եւ Իրանը չի համաձայնի։ Չեմ կարծում, որ Թուրքիան հիմի այդքան շահագրգռված է Միջանցքին, բայց Թուրքիան չի հակադրվի Ռուսաստանին ու Ադրբեջանին, կփորձի քիչ լոյալ մնալ, բայց դեմել չի լինի այդ Միջանցքին։ Հետևաբար ստացվում է, որ Իրանը միայնակ է հայտնվելու այդ երյակում, եթե Հայաստանը չգնա, եւ ես չեմ բացառի, որ Իրանի արտգործնախարար Արաքչին ինքը խնդրած լինի, որ Հայաստանն էլ մասնակցի այս հավաքին, որպեսզի մենակության մեջ չլինի, եւ եթե մենք գիտենք, որ մեր հարցն են քննարկելու, գիտենք, որ այդ հարցը մեզ ձեռնատու չի, ցանկալի է մեր մասնակցությունը, որ գոնե հասկանանք, թե դիմացի կողմը ինչ է ուզում։ Հետևաբար այս պարագայում այդքան էլ բացասաբար չեմ վերաբերվում, որ Արարատ Միրզոյանը մասնակցում է, ուղղակի այդ պրոցեսին 3+3 ձևաչափին ես մշտապես բացասաբար եմ վերաբերվում, եւ դրական որևէ բան այստեղ չեմ տեսնում։ Ես չեմ գտնում, որ այս 3+3-ում Թուրքիայի ազդեցության խնդիր է լուծվելու, բնականաբար կարծում եմ, որ Ֆիդանի հետ, քանի որ Թուրքիայում է տետատետ հանդիպում կլինի Արարատ Միրզոյանի հետ, կխոսեն երրորդ կողմի տարանցման առումով, Մարկարայում կամուրջը բացելու, Ախորիկում կամուրջը բացելու երրորդ կողմի մասով նման խոստումներ Թուրքիան խոստացել է Միացյալ Նահանգներին, եւ Միացյալ Նահանգների ճնշման բեր, որ Նյու Յորքում հանդիպեցին Նիկոլ Փաշինյանը եւ Թուրքիայի նախագահ Էրդողանը, այս գործընթացը որպես process ցույց են տալու։ Ես չէի բացառի նաեւ, որ երրորդ երկրների համար Թուրքիան հիմի գնար, հիմա գնար նման քայլի, բայց դա որևէ կապ չունի այս 3+3 ձևաչափում այս հանդիպման հետ։ Եվ այժմ զրուցելու եմ միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանի հետ, ով մեզ միանում է Թբիլիսիից։ Ողջույն, պարոն Թումասյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Թումասյան, սկսենք Հայաստանի մասնակցությունից։ Ինչ է տալիս այս ձևաչափը առհասարակ Հայաստանից։ Օրինակ Հայաստանի վարչապետն ասում է, որ սա բխում է մեր շահերից, եւ Երևանը կայացրել է ճիշտ որոշում։ Ինչպես է այն բխում մեր շահերից, եւ որն է այդ որոշման ճիշտ լինելը, եթե մենք չենք իմանում առհասարակ այս հարթակում հանդիպումների օրակարգի, քննարկված թեմաների եւ արդյունքների մասին։ Բարև ձեզ, ես համամիտ եմ այդ կարծիքի հետ, որովհետեւ այսօր ստեղծված տարածաշրջանում աշխարհակաղակական իրավիճակը, երբ նույնիսկ Վրաստանը դեֆակտո այդ 3+3-ի մաս է եւ ռուս-թուրքական ճարտարապետության մաս է, ապա Հայաստանը, լինելով շատ խոցելի, ունենալով շատ քիչ հնարավորություններ, այդ թվում սահմանապակված հնարավորություններ շարժվել դեպի Եվրոպական միություն, առնվազն այն ուրեմն կայսրությունների եւ բռնապետությունների հետ, որոնք շրջափակում են Հայաստանը, այսօր ստիպված է հայկական կողմը բանակցել եւ այդ թվում ընկալել իրենց մոտեցումները, եւ սա կշարունակվի մինչեւ այն փաստը, երբ Հայաստանը կարողանա ապահովել իր անվտանգությունը
արդեն արևմտյան դաշտում լինելու միջոցով, ինչին իհարկե պետք է Վրաստանի վերադարձը լիարժեք այդ ուղու վրա։ Հայաստանը այսօր սպասում է Վրաստանի այդ որոշմանը, որ կարողանա ինքը գործել։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ Հայաստանի անվտանգության համար սա անհրաժեշտություն է, բայց չեմ կիսում եւ չեմ համարում, որ դա այնտեղն է, որտեղ մենք պետք է գտնվենք։ Այսինքն, քանի դեռ Վրաստանում որոշակիորեն, այսպես ասենք, վայրի վերումներ են, Հայաստանը մասնակցում է այս հարթակի աշխատանքին, հասկանալու թե ընտրություններից հետո Վրաստանում ինչպիսի իրավիճակ է ձևավորվում, այսինքն, եթե Վրաստանը շարունակում է արևմտյան կուրսը, ապա Հայաստանը ավելի վստահաբար կարող է գնալ այդ ճանապարհով եւ 3+3-ը չդիտարկել որպես հիմնական հարթակ։ Իհարկե, դրա վառ օրինակը ապրիլի 5-ի երկկողմ հանդիպումներ Բրյուսելում, Հայաստանը փորձում է գտնել այլ ընտրանք Եվրոպական միությունում եւ նույնիսկ Հայաստանում օրակարգային հարցը Եվրոպական միության անդամակցության ուրեմն հարցը, բայց դրա համար պետք է Վրաստանի վերադարձը այդ ուղու վրա եւ Հայաստանը իհարկե հաշվի առնելով, որ լրիվ ուրիշ աշխարհակահաղական իրավիճակում է գտնվում եւ Թուրքիայի, Իրանի, Ադրբեջանի դերը, այդ թվում կոնկրետ Ադրբեջանից եկող սպառնալիքները այդքան լուրջ մարտահրավեր են, որ Հայաստանը չի կարող անտեսել այդ իրավիճակը եւ անտեսել իր հարևաններին։ Վրաստանի չմասնակցությունը օգնում է Հայաստանին։ Իհարկե օգնում է, բայց միևնույն ժամանակ Վրաստանի դեֆակտո արտաքին քաղաքականությունը, որը սպասարկում է այդ շահերը, շատ լուրջ ձևով խանգարում է Հայաստանին։ Լավ կլիներ, որ Վրաստանի չմասնակցությունի հետ միասին զուգահեռ Վրաստանը վարեր արևմտամետ քաղաքականություն, բայց այսօր կարելի ասել Վրաստանը չմասնակցելով միևնույն ժամանակ իրականում Վրաստանն է սահմանափակում եւ Վրաստանն է ստիպում ուրեմն հայկական պետությանը, որ մասնակցի այդ ձևաչափում, որովհետև Վրաստանի միջոցով է Մոսկվան այսօր սահմանափակում Հայաստանի այլ ընտրանքը, իսկ այլ ընտրանքը հստակ է դա Եվրոպական միության անդամակցության գործընթացին։ Շատ լավ, այսինքն, եթե Վրաստանը այնուամենայնիվ որոշում կայացնի, որ մասնակցելու է այս հարթակին, ապա Հայաստանը, այսպես ասենք, ստիպված է լինելու շարունակել աշխատանքները այս ձևաչափում։ Վրաստանի չմասնակցությունը ձեզ համար տարօրինակ չէ, որովհետև մենք բազմիցս խոսել ենք վրացական, այսպես ասենք, իշխող ուժի վերջին շրջանի քաղաքականության մասին, այդվում եւ դուք, որը բնորոշում եք ոչ այն ուղուն համահունչ, որը որդեգրել է վրաց ժողովուրդը այնի անդամակցություն դեպի Եվրամիություն, այդ մասին են խոսում հենց Վրաստանի արևմտյան գործընկերները, կասեցնում են Վրաստանի այդ հազարումի գործակցություն եւ այլն, կասեցրել են անդամակցության թեկնածությունը ու այսպես շարունակ։ Այդ դեպքում ինչու Վրաստանի իշխանությունը չի մասնակցում այս հարթակի աշխատանքներին, եթե վրացական երազանքը գնում է, այսպես ասենք, ռուսական ճանապարհով։ Առաջի հերթին, որ ընտրություններից հետո իրանք ավելի հստակ կփոխեն արտաքին քաղաքականությունը, լիարժեք եւ կսկսեն մասնակցել այդ թվում համոզված եմ 3+3-ին, բայց պետք է նշել, որ հիմա իրանք հասկանում են, որ արևմուտքի պատժամիջոցները ճանապարհին են եւ պատժամիջոցները, եթե այս փուլում վերաբերվում են անձնավորություններին, ապա եթե անցնեն կարմիր գիծը, 3+3-ը Վրաստանի համար կարմիր գիծ է։ Արևմուտքը հստակ ցույց է տալի, որ Վրաստանի համար դա կարմիր գիծ է, իսկ Հայաստանի համար ոչ, որովհետև նույն կրկնում եմ, Հայաստանը ուրիշ իրավիճակում է գտնվում։ Վրաստանը, եթե մասնակցի 3+3-ին, ապա արևմուտքի կողմից կլինեն այնպիսի պատժամիջոցներ եւ քայլեր, որ Վրաստանի համար դա լուրջ հակահարված կլինի եւ լուրջ դաս կլինի։ Այդ իսկ պատճառով ուրեմն Վրաստանի իշխանությունները այսօր դեռ ուրեմն շատ նուրբ են մոտենում այդ հարցին, որովհետև այո, կարելի ասել, որ արևմուտքը պահանջում է Վրաստանից, որ Վրաստանը չներգրավվի ավտորիտար ճամբարի մեջ, որովհետև Վրաստանին արևմուտքը առաջարկում է այլընտրանք, Եվրոպական միության անդամակցության տեխնատուրի կարգավիճակ նույնիսկ Վրաստանը ունի, իչը աննախադեպ է եւ այդ հնարավորությունը տրվել է, մնում է, որ Վրաստանի բնակչությունը այլ ուրեմն անդամակցության շնորհիվ կարողանա իր եվրոպական ապագան իրականություն դարձնել։
Ha, այսինքն եթե ձեզ ճիշտ եմ հասկանում, այս պահին չմասնակցությունը այդ ձևաչափով աշխատանքներին վրացական երազանքը պարզապես չի ուզում քննադատներին հերթական առիթը տալ, հա, իրենց մեղադրելու նրանում, ինչ դուք ասում եք։ Վրացական լարված այս քաղաքական կրքերի մեջ նաև բավական հետաքրքիր է, եթե կարելի այսպես ասել, որոշակի հակահայկական, այսպես ասենք, գործոնների հայտ գալը կամ որպես քաղաքական գուցե գործիք կիրառել, այսպես կարելի ասել, հակահայկականությունը։ Այս մասով ինչ կասեք եւ որքանով է սա զուտ, այսպես ասենք, վրացական մաքուր վրացական քաղաքական մանիպուլյացիա գործիք եւ որքանով էստեղ կարող է օրինակ մեր մյուս հարևանը ադրբեջանական կողմը ունենալ որոշակի ազդեցություն։ Բայց առաջին պետք է նշել, որ հայատյատության այդ արշավը ուրեմն ակտիվ շարունակվում է Վրաստանի ներքաղաքական օրակարգում եւ այս օրերի ընթացքում մենք նաեւ նոր զարգացումներ ենք տեսնում իշխանություններին կից ուժերը շարունակում են օգտագործել հայկական ցակումը իբրև ընդդիմադիր արևմտամետ ուժերի առաջնորդների, այդ թվում ուրեմն ծաղրանքի ձևաչափով տարբեր հայատյաց բարեր կամ փաստեր օգտագործելի ուղղությամբ, որ փաստորեն բնակչության ասեն չընտրեք իրանց, որովհետև իրանք հայ են, պատկերացրեք ստեղծված իրավիճակը, եւ հայ լինելը այս դեպքում ըստ իշխանությունների սա թիրախավորում է ընդդիմադիր ուժերին։ Այո, սա իհարկե գալիս է այն իրավիճակից, որ Վրաստանը բռնապետություն է դառնում եւ բռնապետությունում ոչ միայն հայերի, այլ որևէ մեկի իրավունքները պաշտպանված չի, եւ բռնապետությունները շարունակում են այն մոտեցումը, որը կա ուրիշ հարևան պետություններում։ Իհարկե, հաշվի առնելով, որ մենք հստակ ենք ասում, սա ռուսական իշխանություն է, սա այս հայատյատությունը վրաց ժողովուրդը չի տարածում, տարածում են ռուսական իշխանությունները, որոնց նախագահը հստակ անվանում է, որ սա ռուսական, այլ ոչ թե Ռուսաստանի սպասարկող, այլ ռուսական իշխանություն, ինչը նշանակում է, որ Կրեմլն է ամբողջությամբ KGB-ն է ղեկավարում այս իշխանություններին, եւ իհարկե սա համահունչ է Ադրբեջանի հայատյաց քաղաքականության հետ, որովհետեւ Վրաստանը այսօր կարելի ասել ռուս-թուրքական կամ թուրք-ռուսական ավելի ճիշտ ճարտարապետության մեջ է գտնվում, եւ ես չեմ զարմանում, որ ուրեմն Վրաստանի օրակարգային հարց է դառել թիրախավորել միակ ժողովրդավար հարևան Հայաստանին եւ միակ ազգին այս տարածաշրջանում հայերին, ով շարժվում է Վրաստանի հետ միասին դեպի եվրոպական միություն։ Սա է KGB-ի հրամանը, եւ ռուս օլիգարխ Միդզինա Իվանիշվիլի իր համակարգի միջոցով կատարում է KGB-ի հրամանը։ Սա մի անգամ եւս հայկական հանրությանը պետք է ուրեմն դաս լինի, հասկանալու լինի Հայաստանում էլ եւ հայ հանրության համար էլ, որ Ռուսաստանը թշնամական ուժ է այսօր, որը փորձում է ստեղծել էթնիկ հտրականություն եւ ստեղծել նույնիսկ արճակատում վրացիների եւ հայերի միջեւ, ստեղծել բախում, եւ այդ բախման շնորհիվ կարողանամ ոնց որ միշտ ճակերտներում փրկի հայազգին, դարձնելով հայազգին իր կայսրության ստրուկ։ Պարոն Թումասյան, վրացական ընտրություններին, այսպես ասենք, էլի բան չի մնացել եւ դրանք բավականին բախտորոշ ու վճռորոշ են։ Ներկա քաղաքական այս թեժ իրավիճակը վրացական, ինչ է ձեզ հուշում, հետընտրական զարգացումները Վրաստանում դառնում են անխուսափելի։ Ես կարծում եմ, որ այն մտնոլորտը, որը այսօր ստեղծվել է Վրաստանում, խոսում է ամբողջությամբ եւ լիարժեք ընդդիմադիր ուժերի, բայց գիտեք, ոչ միայն ընդդիմադիր, հանրության, հասարակության, մեր բոլորի հաղթանակի մասին։ Սա ակնհայտ է, եւ մենք զգում ենք այդ հանրության մոտեցումը, հատկապես կարելի ասել, որ այդ թվում հայատյատության դեպքերը շատ Վրաստանի հանրության ներկայացուցչին ստիպեց արդեն հստակ ասել, որ սա այն կարմիր գիծն է, երբ մեր քաղաքացիների դեմ իշխանությունը ատելություն է տարածում, որ սա նշանակում է, ոչ, այս իշխանությունները էլ չպետք է մնան իշխանությունում։ Սրանով ցույց են տալիս, որ իշխանությունները իրավունք չունեն էլ ուրեմն իշխել այս պետությունում։ Այո, մենք այսօր մտնոլորտը շատ դրական է, մենք համոզված ենք, որ հնարավորություն կա մեծ հաղթանակ տանելու, եւ իհարկե կարելի ասել վճռորոշ օրը իրականում հոկտեմբերի 20-ն է, միջև հոկտեմբերի 26-ի ընտրությունները, մեծ լայնածավալ հանրահավաք ենք պատրաստում ամբողջ քաղաքի տարբեր կետերում, որը վերջում կմիանա ազատության հրապարակը, հրապարակում, եւ ես համոզված եմ, որ 100 հազարանոց
100 հազարներով քաղաքացի կմասնակցի ուրեմն այդ միջոցառմանը եւ կարելի ասել դա կլինի այն հաղթանակի ամրապնդումը, որը մեզ 26 հոկտեմբերի 26-ին բոլորի սպասում է։ Մտնոլորտը դրական է, ամբողջ քաղաքական դաշտը պատրաստ է, նոր սերունդը երիտասարդությունը հասկանում է պատասխանատվության կարևորությունը։ Եթե իշխանությունները կեղծեն ընտրությունները, ապա ես համոզված եմ, որ իրաց չի հաջողվի պահել իշխանությունը միևնույնը։ Հոկտեմբերի 20-ը որևէ ձևով կապ ունի նաև այդ օրը Մոլդովայում Եվրամիության ընդհանրակցության հանրակրվեի հետ։ Կարելի ասել, որ ոչ ուղիղ կապ ունի, որովհետև մեր հանրահավաքի գլխավոր ուրեմն թեզը այն է, որ մենք ընտրում ենք Եվրոպան, մենք ընտրում ենք Եվրոպական միությունը եւ մենք ընտրում ենք ընտրությունների օրը նաեւ Եվրոպական միությունը։ Մենք հավաքվում ենք հոկտեմբերի 20-ին, որ նախորոք հստակ նշենք եւ ցույց տանք այդ թվում մեր ռուսական իշխանություններին, որ այս պետությունում ուրեմն կառավարությունը, իշխանությունը ժողովրդինն է եւ ժողովուրդը գալու է եւ հոկտեմբերի 26-ին ստանալու է իր իշխանությունը հետ ռուսական ուրեմն օկուպացիոն ռեժիմից, ուղիղ կարելի ասել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանն էր։